Պարոն Նուրբեգյան, այսպեսի հարց, օրերս Fitch-ը իր հետազոտությունում կանխատեսել է, որ 2023-24 թվականներին դրամը չափավոր կարժե զրկվի, անդհուպ մինչև ավելի բարձր մակարդակ, քան ստե եղել է Ուկրաինայի այդ հակամարտության սկիզբը։ Հիշեցնեմ, այդ ժամանակ, օրինակ 23-ին, փետրվարի 22 թվին դրամի կուրսը 478 էր։ Ինչպիսի նախապայմաններ կան նման զարգացման համար, եթե լինի, և ինչ հետևանքների կարող է դա բերել։ Դա առաջի հարց, և երկրորդը ձեր թույլտվությամբ, այյունի ստրիմի հետ ինչպիսի իրավիճակա, որովհետև իրարամերջ տեղեկատություններ են հասնում, որոշ ԶԼՄ-ները գրում են, որ ամբողջ բանկային համակարգը չի աշխատում այլևս այյունի ստրիմի հետ, իսկ ռուսական ԶԼՄ-ները գրում են, որ Հայաստանի 8 բանկերն են դադարեցրել այդ աշխատանքը, ինչպիսին է իրականում սիտուացիան, և այլ սահմանափակումներ կարող են մտցվել Հայաստանի բանկային համակարգում այդ հակառուսական սանկցիաների համատեքստում։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Իրոք Fitch-ը Հայաստանի ռեյտինգը նշենք, որ բարձրացրել է անցած շաբաթ, ինչը կարծում շատ դրական երևույթ է, որովհետև Fitch-ը նաև ընդգծել է, որ մեր տնտեսական աճը և ընդհանրապես կայուն մակրոտնտեսական միջավայրը նրան հիմք է տվել, որպեսզի մեր ռեյտինգը բարձրացնեն։ Նախ արժեք, երբ որ խոսենք փոխարժեքի մասին, եկեք ֆիքսենք մոտ այսօրվա իրավիճակը։ Այսօր մենք այդպիսի նախադրյալներ չենք տեսնում, եթե արժութային շուկան մենք այսօր տեսնենք, արժևորման ճնշումները շարունակվում են, դա փաստ է, և այդ իմաստով որևէ նոր բան արժեզրկման ուղղությամբ մենք այսօր չենք տեսնում, և հոսքերը հիմնականում կայնացել են, բայց դեռևս բարձր մակարդակի են գտնում, թե մարդկանց, թե կապիտալի։ Արդյոք հնարավոր են սցենարներ, որ Հայաստանի Հանրապետությունում լինի որոշակի արժեզրկում։ Այո, հնարավոր է, և այս սցենարները իրականում երկկողմանի են, կարող է լինել ավելի արժևորում և կարող է լինել ավելի արժեզրկում։ Դրա համար Կենտրոնական բանկը խոսում է ոչ փոխարժեքի մասին որպես հետևանք, այլ ոչ թե որպես պատճառ։ Այսինքն, փոխարժեքի արժեզրկումը կամ արժևորումը կախված է շատ բաներից, մասնավորապես, եթե օրինակի համար այս հոսքերը շարունակեն Հայաստան ավելի արագացված տեմպերով, բնականաբար Fitch-ի այդ սցենարը իրատեսական չի լինի, որովհետև մեր մոտ ավելի արժևորման ճնշումներ կլինեն։ Եթե մենք որոշակի հակառակ ուղղությամբ երևույթներ տեսնենք, ապա հնարավոր է, որ մենք տեսնենք արժեզրկման ուղղությամբ որոշակի սցենարներ։ Ամեն դեպքում Fitch-ը իր փոխարժեքի, այսպես ասած, այս սցենարի մեջ դրել է չափավոր արժեզրկում Հայաստանի Հանրապետության պարագայում, և ստեղ ես ուզում եմ դա կապեմ մեր արտերողականության աճի և պոտենցիալի հետ, քանի որ ըստ էության ամբողջ հարցը կայանում է նրանում, թե այս բարձր տնտեսական աճը, որ մենք տեսել ենք, և որի հետևանքն է մեր անցած տարվա մինչև այս պահը փոխարժեքի արժևորումը, որքանով է դա իրականում լինելու երկարատև, կախված մեր Հայաստանի Հանրապետության արտերողականության երկարաժամկետ աճի հետ։ Այսինքն, եթե օրինակ այդ բարձր աճը, որ մենք տեսել ենք, ինքը շատ ավելի երկարաժամկետ է, նշանակում է բարձր կամ ավելի արժևորված հայկական դրամի փոխարժեքը մեր հետ կմնա ավելի երկար։ Եթե մենք համարենք, որ դա ամբողջությամբ ավելի կարճաժամկետ է, բնականաբար կունենանք ճնշումներ հակառակ ուղղությամբ։ Ըստ էության Fitch-ը ինչ է արձանագրել, նա արձանագրել է, որ այդ բարձր տնտեսական աճը, որ մենք ունենք, դրա էական մասը կարճաժամկետ չի։ Դրա համար մեր փոխարժեքը իրենց սցենարում չի գնում նախկին մակարդակներին, այլ միայն գնում է որոշակի արժեզրկման ուղղությամբ։ Այդ իմաստով Կենտրոնական բանկի, եթե դուք տեսնեք Կենտրոնական բանկի կանխատեսումները և մեր նախկին հաղորդակցումը, մենք ևս իհարկե չենք համարում, որ 12.6%-ը ամբողջությամբ դա պոտենցիալ աճ է, դա շատ դժվար կլինի մեկ տարում պոտենցիալ աճը այդքան աճեցնել, մենք մեր գնահատականներում բավականին համեստ ենք եղել, բայց մենք միաժամանակ միշտ շեշտել ենք, և կարծեմ մեր դրամարկային քաղաքականության ծրագրից մեկում նաև հրապարակել ենք, որ մենք պոտենցիալի աճ տեսնում ենք, որտեղ մենք բարձր որակավորված աշխատուժի ներսում ենք տեսնում, և մենք 1-ից 1.5% կետի չափով առնվազն կարճաժամկետում այդ պոտենցիալի աճը բարձրացրել ենք։ Այսինքն, մեր կողմից հիմնական ուղերձը հետևյալն է, երբ որ փոխարժեքի մասին խոսում ենք, կարևոր է հասկանանք, թե այդ փոխարժեքի ներքո ինչ սցենարի մասին է խոսքը գնում։
Եվ այդ իմաստով ամենակարևոր այն է, որ ռիսկերը երկկողմանի են, փոխարժեքը կարող է թե արժեզրկվել, եւ թե արժեավորվել, կախված թե ինչ կլինի, աշխարհակահական ռիսկերը բնականաբար դա համար 1 անորոշությունն է այսօր ամենուր, եւ դա կլինի կարևոր շարժիչ ուժերից մեկը, բայց ես ձեզ նաեւ փորձել օրինակներ բերել, թե ինչպիսի տարբեր գործոններ մեր ներքին տնտեսության տեսանկյունից կարող են բերել այս կամ այն փոխարժեքի սցենարի. Երկրորդ մասով, ինչը վերաբերում է Unistream-ին, այսօր իհարկե մենք դրամավարական քաղաքականության մասին ենք խոսում, բայց քանի որ սա կարևոր հարց է, ես այս հարցին կպատասխանեմ։ Հայաստանի Հանրապետությունում կան բանկեր ոչ փոքր քանակությամբ, որոնք որ աշխատում են Unistream համակարգի հետ, ռուբլով եւ հայկական դրամով, ոչ արտարժույթով, եւ այդտեղ իրականում ոչ միայն բանկերն են, այլ նաեւ այլ վճարաշվարկային ծառայություններ մատուցողներ, այսինքն այդ տեսանկյունից մեր քաղաքացիները տարածքներ այսօր կարողանում են ստանալ, քանի որ Unistream-ը եղել է էական կշիռ ունեցող համակարգ, որով որ մեր քաղաքացիները Ռուսաստանից Հայաստան փոխանցումներ են արել։ Այդ իմաստով մենք շարունակականության խնդիր այս պահին չենք տեսել։ Սկզբում բնականաբար անորոշությունը շատ մեծ էր, բայց այս պայմանությամբ մենք որոշակի կայունություն տեսնում ենք։ Ապագայի տեսանկյունից այլ սահմանափակումներ արդյոք հնարավոր են թե ոչ, բնականաբար այս դուք վերջի 1.5 տարվա ընթացքում ականատես եք լեղել տարբեր փաթեթների եւ կարճ պատասխանը այն է, որ ամեն ինչ հնարավոր է, եւ դրա համար մենք փորձում ենք մեր համակարգերը այնպես նախագծել, մեր վճարաշվարկային համակարգը, որպեսզի մեր քաղաքացիները շարունակեն իրենց ծառայությունները ստանալ, եւ մինչեւ այս պահը ես կարծում եմ հաջողվել է, որովհետեւ մեր քաղաքացիները հիմնականում իրենց վճարումների եւ ֆինանսական համակարգից օգտվելու տեսանկյունից խաթարումների չեն հանգել։ Ամեն դեպքում երկրորդ բանը, որ ուզում եմ ասել, մեր մոտ հիմնականում կարևոր է հասկանալ, որ ֆինանսական համակարգը հենց ինքը շատ զգուշ է եւ երկարաժամկետ է նայում հարցերին, որպեսզի մենք համոզված լինենք, որ մեր քաղաքացիները երկարաժամկետ հատվածում որևէ խնդիրներ չեն ունենա եւ իրենք իրենց ռիսկերը բավականին մանրակրկիտ գնահատում են, այդ թվում այս Unistream-ի պարագայում։ Ներեցեք, քանի սնեն, կարող եք ճշգրտել, քանի բանկ են աշխատում Unistream-ի հետ։ Այս պահին հստակ թիվը չեմ կարող ասել, եթե չեմ սխալվում 6, բայց հստակ թիվը չեմ կարող ասել այս պահին։ Շնորհակալություն, Անուր Բեկյան, մի հստակեցի նախոթացի հետ կապած, եթե նշեցիք, բանկերից բացի շարունակում են աշխատել նաև համակարգի այլ մասնակիցներ, դա խոսքը ինչ կատուցների մասին է, եւ եթե կարելի է հիմնական հարցերից, թեև հունիս ամսին գնաճը բացասական դերույթում էր, -0.5, սակայն նախորդ ամիսների պես չկարգավորվող ծառայությունների գնաճը շարունակում է մնալ ընդհանուրից շատ ավելի բարձր, հա, եթե ասենք ընդհանուրը -0.5% է, ապա հյուրանոցներ եւ ռեստորանային բիզնես այդ ոլորտում 6.6% է, մշակույթի եւ հանգիստ վարչություններ այնտեղ 3.4%, արդյոք սա նշանակում է, որ բարձր գնաճային սպասումները դեռևս էական են եւ պահանջում են հարցագրված մոտեցումներ։ Շնորհակալություն, նախորդ հարցի հետ կապված ես նկատնեի վճարաշվարկային ծառայություններ մատուցող կազմակերպություններ, օրինակ Telcel եւ այլն, հա, այդ տիպի կազմակերպություններ։ Իսկ ինչ վերաբերում է արդեն կոնկրետ գնաճին, դուք իրավացի եք, որ խորհուրդը իր որոշումը կայացնելու տեսանկյունից ոչ թե նայում է միայն մեկ գնաճի թվի, այսինքն սպառողական գների ինդեքսի, այլ նայում է շատ ավելի լայն ցուցանիշներին։ Եվ նախորդ անգամ նախագահ Ասուլիսի ժամանակ եւս շեշտադրեց, եւ մեր մամլո հաղորդագրության մեջ դուք կարող եք տեսնել դա, չորրորդ բարբերությունը, որ մենք դա հստակ նշում ենք, որ իրոք Հայաստանի Հանրապետությունում, եւ սա պետք է ասել, որ հիմնականում գլոբալ ֆենոմեն է, որ մենք տեսնում ենք մի կողմից, որ սպառողական գների ինդեքսը, այսինքն ընդհանուր գնաճը, բավականին արագ նվազում է, բայց մյուս կողմից, ինչպես որ դուք նշեցիք, այն ապրանքներ, այն ծառայությունների հիմնական, այսինքն այն ապրանքախմբերը եւ ծառայությունները, որոնք որ հիմնականում կապված են պահանջարկի հետ, այսինքն իրենք պահանջարկի լավ ցուցիչներ են, դեռևս մտնում են բարձր մակարդակի վրա, հա, եւ դա բնականաբար կշերքի նժարների վրա խորհրդի կողմից դրվում է։ Այդ ռիսկը նախորդ հանդիպման ընթացքում խորհրդի քննարկման ժամանակ համարել է շատ ավելի փոքր,
Ha, եւ մենք նաեւ այդ պատճառով այսօր տոքսադրույքը շարունակել ենք նվազեցնել, հա, բայց բնականաբար ինչն է հիմնական մեր տեսանկյունից ռիսկը, որ մենք գնաճի նկատմամբ հաղթանակը, այսպես ասած, շատ շուտ հայտարարենք, որովհետեւ ընդհանուր միջազգային ապրանքահումքային եւ պարենային շուկայում մեծ գնանկում կա, բայց իրականում մեր մոտ ներսում գերտակացումը պահպանվի. Եվ այդ գերտակացման հիմնական հենց չափանիշներից մեկը աշխատավարձների բարձրացումն է եւ հենց այդ լարայությունների գնաճն է, որը դեռևս բավականին բարձր է։ Այսինքն այդ երկու ռիսկերն է, որ մեր խորհուրդը դնում է շարքի նշանների վրա, բայց եւս մեկ անգամ շեշտադրեմ, որ մենք այդ ռիսկը նախորդ հանդիպման համեմատ համարել ենք էապես ավելի փոքր այս հանդիպման ժամանակ, որով եւ պայմանավորված է մեր տոկոսադրույքի նվազեցումը։